Բարոս զարգել է որտեղ մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթերում, այսօր ես զրուցել եմ քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ մեր ժամանակ տրամադրելու համար։ Օրվա թեման իհարկե երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հարցազրույցն է, նրա պնդումները, առաջ քաշած թեզերը։ Առաջինը կուզեի ձեր գնահատականը կամ վերլուծությունը լսել, թե ինչու հենց այս ընթացքում ինքը հարցազրույցով հանդես եկավ։ Ի վերջո, այն ինչում իրեն մեղադրում էին, նաև շատ թեմաների, որոնց անդրադարձավ, դրանց մասին խոսելու անհրաժեշտություն կար վերջին 3 տարի։ Նախ հետպատերազմական շրջան է, երկրորդ հերթին իրենց թևը, ընդդիմության իրենց թևը պատրաստվում է պայքարի նոր փուլի, իրենց համար նոր փուլի, եւ կարծում եմ, որ սա տեղավորվում է այդ տրամաբանության մեջ, նաև միգուցե չեմ բացառում, որ որոշակի անհանգստություն ունեն, որ իրենց պայմանավորվածությունները, ենթադրաբար առկա պայմանավորվածությունները այսօրվա ռեժիմի ղեկավարի հետ, արդեն այդ ղեկավարը, որը բռնազավթել է ըստ էության իմ կարծիքով պաշտոնը, կարող է եւ հարուցել խնդիրներ իրենց համար եւ հատկապես իր համար եւ այդ ենթադրական պայմանավորվածությունները կարող են խախտվել եւ միգուցե սա հենց դրա կանախորոք հակազդելու կամ կանխազդելու որոշակի մեխանիզմ էր այս հարցազրույցը։ Պարոն Մարտիրոսյան, հարցազրույցի ընթացքում երրորդ նախագահը պնդում էր, որ ինքը իշխանությունը փոխանցել է ոչ թե Նիկոլ Փաշինյանին, այլ Կարեն Կարապետյանին։ Դուք այդպիսի տպավորություն ստացել եք 2018 թվականին, թե ոչ։ 2018 թվականին ես հստակ տեսել եմ, որ այո, իշխանությունը փոխանցվել է Կարեն Կարապետյանին, որովհետև ինչպես հետագայում արդեն մոզաիկայի կամ փազլի տարբեր կտորները իրար կպցնելով գոնե ինձ համար եւ նաեւ իմ համախոհների համար հստակ պատկեր ստացվեց, ըստ այդ պատկերի միանշանակորեն ես ենթադրում եմ եւ հավատացած եմ, որ այսպես կոչված հեղափոխությունը փաստորեն ստացվեց, որ կազմակերպվել էր Մոսկվայի կողմից, բողոքի ալիք բարձրացնելու Սերժ Սարգսյանի դեմ, որովհետև իրեն շատ չէին վստահում եւ պետք էր իրեն հեռացնել եւ ինչպես ամեն անգամ ընտրությունների ժամանակ կարծում էին, որ դա սահուն հետո արդեն հնարավոր կլինի կառավարել եւ մարել եւ իմ համոզմամբ իրենք որոշել էին կիրառել այդ գործի համար մեկին, որը իրենց համար, որը ուղղակի պատվեր կատարեր եւ այդ պատվեր կատարողը գիտենք ինչ արեց։ Պլանը իմ համոզմամբ իշխանությունը փոխանցելն էր Կարեն Կարապետյանին, որը շատ վստահելի մարդ է Մոսկվայի համար եւ կկատարեր Ռուսաստանի բոլոր հրահանգները առանց որևէ խնդրի եւ արևմուտքի հետ էլ որոշակի այսպես փոքրիկ սիրախաղեր չէր վարի, ինչպես անում էր Սերժ Սարգսյանը։ Եվ ես ամենևին սրանով չեմ արդարացնում Սերժ Սարգսյանին, ամենևին սա ուզում եմ հստակ ասել, ուղղակի վերլուծություն եմ անում եւ փաստերով փորձում եմ հասկանալ եւ պլանը այնպեսին էր, որ Կարեն Կարապետյանը իմ համոզմունքն է սա եւ վերլուծության արդյունքը, որ Կարեն Կարապետյանը պետք է ճնշում գործադրեր Սերժ Սարգսյանի վրա եւ ասեր, որ տես հեղափոխություն է հասունանում երկրում, ժամանակն է հեռանալու եւ նրան այդ հարցում օգնեցին Մոսկվայից եւ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց։ Այո, եթե հիշում եք հենց այդ օրերին երկու հետաքրքիր հանգամանք պետք է ընդգծեմ, առաջինը, որ Կարեն Կարապետյանը իրեն հռչակեց վարչապետի պաշտոնակատար, մինչդեռ սահմանադրությամբ կամ օրենքներով այդպիսի պաշտոն կամ այդպիսի գործառույթ նախատեսված չէ, փոխվարչապետը, առաջին փոխվարչապետը, այո, ստանձնում է իշխանությունը վարչապետի բացակայության պայմաններում, բայց չի դառնում վարչապետի պաշտոնակատար։ Դա արդեն հավակնություն էր իշխանություն ստանձնելու եւ երկրորդ հանգամանքը, եթե հիշում եք, Կարապետյանը հրաժարվեց այն պահից սկսած, երբ Նիկոլ Փաշինյանը հանկարծ հայտարարեց իմ կարծիքով հակառակ իրենց պայմանավորվածությունների, ժողովրդական կոպիտ եւ գրեիկ լեզվով ասած որոշեց գցել իր պատվիրատուներին, սա իմ վերլուծությունն է եւ համոզմունքն է, այդ պահին Կարեն Կարապետյանը հրաժարվեց գնալ բանակցությունների, բոլորս հիշում ենք։
եւ այդտեղից առաջացավ նոր կոնֆլիկտ եւ Փաշինյանը ժողովրդի օգնությամբ նոր ճնշում գործադրեց Կարեն Կարապետյանի վրա եւ գնացին արդեն ընտրությունների ազգային ժողովում ընտրությունների ճանապարհով կամ չընտրվելու ճանապարհով եւ այդտեղ ես ներսից լուրեր էի ստանում այսպես կոչված հեղափոխության ընթացքում որ Փաշինյանը պայմանավորվածություն է ձեռք բերել Սերժ Սարգսյանի հետ որպեսզի հանրապետականները առաջին անգամ տապալելուց հետո երկրորդ անգամ այնուամենայնիվ Փաշինյանի պլանը իրականացնեն որովհետեւ հետո ինչպես հասկացա իմ համոզմամբ Սարգսյանը որոշեց վրեժ լուծել Կարեն Կարապետյանից եւ Մոսկվայից եւ պատական չի որ Մոսկվայում Սարգսյանը ինչ են սիրում հիմա եւ իրենց հիմնական տեխնացուն Քոչարյանն է Հայաստանի համար կամ Կարեն Կարապետյանն է շարունակում մնալ եւ կարծում եմ որ այդտեղ նաեւ այդ արտահայտությունը որը բացատրելուց խուսափեց Սերժ Սարգսյանը որ ես սխալ էի Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր ես սխալ էի նաեւ պայմանավորվում է դրանով իհարկե բոլոր խոսքերին չէ որ կամ խոսքերի մեծամասնությանը չէ որ պետք է հավատալ Սարգսյանի այս հարցազրույցում բանակցությունների փաստական մասը այո արժանահավատ էր խոսում իմ կարծիքով բայց ինչ վերաբերում է այսպես կոչված հեղափոխության ընթացքին եւ նաեւ Իմիջայլոս Փաշինյանի իր պրոյեկտը լինելուն ես կարծում եմ որ հեղափոխության առումով սա իմ համոզմունքն է Փաշինյանը Սերժ Սարգսյանի պրոյեկտը չէր թերևս Մոսկվայի եւ Կարեն Կարապետյանի պրոյեկտներ հետո վերջում տեսավ որ ժողովուրդը իր հետևից է գնացել որոշեց ինքը դառնալ վարչապետ եւ իմ համոզմամբ Մոսկվային ամենայն հավանականությամբ ասաց որ ես ամեն ինչ կանեմ ինչ ցանկանաք ինչ պետք է ձեզ այդ թվում իհարկե նաեւ պատճառահետևանքային կապով նաեւ Ադրբեջանին միայն թե թույլ տվեք ես լինեմ վարչապետ եւ տեսանք որ ժողովրդական ճնշման արդյունքում դա տեղի ունեցավ այդ առումով Սերժ Սարգսյանի պրոյեկտը չէր բայց ես խոր համոզմունք ունեմ եւ շատ արմատացած կարծիք ունեմ որ տարիներ շարունակ եւ Սերժ Սարգսյանը ստում է իմ համոզմամբ տարիներ շարունակ իմ համոզմամբ եւ իմ կարծիքով Փաշինյանը ֆինանսավորվել է հենց Սարգսյանի թիմի կողմից ծառայելու նրանց որպես կառավարելի ճղճղան ընդդիմություն որը ուժեղ արմատական ընդդիմության տպավորություն կարող է թողել բայց որը ըստ իրենց գնահատականի ամենայն հավանականությամբ դիտարկվել է որպես շատ կառավարելի եւ մեծ կոմպրոմատների տակ կքած ընդդիմություն եւ պատական չէ իմ կարծիքով այն հանգամանքը որ մինչեւ հիմա գոնե մինչեւ հիմա Սերժ Սարգսյանին ոչ նորմալ մեղադրանքներ են առաջադրվել ոչ ձերբակալվել է այսինքն որևէ process-ներ չկան այդ առումով Փաշինյանը իմ համոզմամբ հանդիսանում է պրոյեկտը Սերժ Սարգսյանի հեղափոխության առումով հանդիսանում է Կարեն Կարապետյանի իմ կարծիքով պրոյեկտը, որը իհարկե գցեց թե Կարեն Կարապետյանին, թե բոլորին եւ թե նաեւ իմ խորին համոզմամբ ողջ հայ ժողովրդին։ Անհատորեն դուք այդ օրերի մասին մի տեղեկատվություն ես լսել եմ, ես կուզեի ձեզ լսել արդեն դոկումենտացիաներ, քանի որ դուք եւս այդ գիծը նշեցիք, որ եղել է պայմանավորվածություն, որը խախտել է Նիկոլ Փաշինյանը։ Դուք եւս լսել եք այն տեսակետը, ըստ որի ձեռք էր բերել պայմանավորվածություն Նիկոլ Փաշինյանը, որում իր տեղեկությամբ հանդիպում եղել է Ռուսաստանի դաշնության դեսպանատանը, որ ինքը պետք է գնար ազգային ժողովի նախագահ, իսկ Կարեն Կարապետյանը պետք է գար վարչապետ։ Դուք նման տեղեկություններ լսել եք այդ օրերին, թե չէ։ Նման վերլուծություններ կամ տեղեկություն բառը այդքան էլ չի համապատասխանում։ Նման կարծիք, նման տարբերակ, այո, ես լսել եմ։ Դա նախնական իմ կարծիքով պայմանավորվածության մեջ է եղել, այսպես կոչված հեղափոխական շարժումը բարեհաջող Կարեն Կարապետյանին ծառայեցնելու պլանի նախնական տարբերակն է եղել։ Ըստ էության դա հնարավոր տարբերակ է։ Ես չեմ կարող պնդել այդ հատվածի ճշմարտացիության վրա, որովհետև դրանում ամբողջությամբ դեռևս համոզված չեմ, բայց այն ինչ ասեցի, դա իմ խոր համոզմունքն է այլևս եւ արդեն բավական երկար ժամանակ, որովհետև հեղափոխության, այսպես կոչված հեղափոխության մաս կազմելով եւ առաջին շարքերում լինելով, ես տեսել եւ զգացել եմ բաներ, որոնք ինձ այդ պահին եւ շատ դժվար էր հասկանալ եւ ընդհանուր հայտարարի բերել,
այդ պահին հարցեր են հարուցել, բայց հետագայում փորձել եմ բացերը լրացնել եւ ինձ համար եկել եմ եզրահանգումների։ Պարոն Մարտիրոսյան, բայց մյուս կողմից մեզ լսողների ասելու են, այսի չեմ խոսում, Նիկոլ Փաշինյանը ամենաշատ հակառուսական պրոյեկտերն է բերել ազգային ժողով։ Այսինքն այդ չգիտեմ ռուսական կամ Կարեն Կարապետյանի պրոյեկտ լինելը նաև այդ ժամանակ էր, երբ որ ինքը ԵԱՏՄ-ից դուրս գալու նախագիծ էր բերում, թե դրանից հետո է ինչ-որ պայմանավորվածություն եղել։ Բնականաբար, եթե զուտ տրամաբանության դաշտում եթե դիտարկենք, բնականաբար, եթե խիստ ռուսամոլ եւ Ռուսաստանի կրենքի տակ լեգիտիմություն փնտրող ռեժիմների մոտ աշխատում է մեկը որպես վարձու ընդդիմություն, պետք է ոչ այդ ռեժիմի դեմ խոսելիս եւ այսպես կոչված ընդդիմադիր գործունեություն ծավալելիս օգտագործի պրոարևմտյան հռետորաբանություն, եթե նա այսպես կոչված վարձու եւ պատվիրովի ընդդիմության դեր է խաղում։ Բայց բոլորի ովքեր այդպես կասեն, ուշադրություն ուզում եմ հրավիրել այն հանգամանքին, որ վարչապետ դառնալուց անմիջապես հետո եւ իմիջիայլոց ասեմ, որ ես շատ լուրջ եւ ծանրակշիռ տեղեկություններ ստացա եւ այդ մասին գրառում արել եմ հենց այդ օրերին հեղափոխության, որ Ռուսաստանից հատուկ ինքնաթիռ էր ժամանել Հայաստան շատ բարձրաստիճան պաշտոնյաների բերելով եւ ըստ մեր տեղեկությունների տեղի էին ունեցել գաղտնի բանակցություններ, որոնց ընթացքում էլ հենց այդ պայմանավորվածությունները իմ համոզմամբ տեղ էին գտել։ Վարչապետ դառնալուց անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանը սկսեց կատաղի պրոռուսական կատաղի քծնական, կատաղի հաճոյախոսական հայտարարություններ անել, չմոռանանք նաև, որ հայտարարեց հպարտորեն, որ ինքը Հայաստանի առաջին եւ դեռևս միակ առաջնորդն է, որ իրենից ավելի ոչ ոք երբևէ չի քննադատել Միացյալ Նահանգների իշխանություններին, բոլոր արևմուտքի քայլերը հետ վանեց, մեկնված ձեռքը Հայաստանին հետ վանեց, անընդհատ խոսում էր եւ երթումներ էր տալիս հավատարմության Ռուսաստանին, ՀԱՊԿ-ին, ԵԱՏՄ-ին եւ այլն, եւ տեսեք շատ վառ օրինակ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի պահվածքը, ընդգծված իբրև թե հակառուս էր, հետո սկսեց շատ ընդգծված պրոռուսական դիրքորոշում անել, ցուցադրել, հատուկ հոդվածներ գրել, հրապարակել, այսպես մի աննկարագրելի նվիրվածություն ցույց տալ Ռուսաստանին։ Սա գիտեք ծիծաղելի է, որովհետև մինչև հիմա այս ռեժիմի դաշտում եւ այս ռեժիմի ներկայացուցիչները փորձում են թե իրենց ռոպագանդիստների, թե անձամբ իրենց շուրթերով ստեղծել տպավորություն իբրև թե իրենք պրոարևմտյան են, բայց իրենք ամեն ինչ ներառյալ այս պատերազմը վարել են եւ արել են Ռուսաստանի շահերին կամ Ռուսաստանի ցանկությանը համապատասխան տառ առ տառ բառ առ բառ։ Այսինքն այստեղ որևէ կասկած սրանում լինել չի կարող, շատ պրիմիտիվ, մանիպուլյատիվ, ինչ որ պարզամիտ մտածող մարդկանց ուղված քաղաքականություն է ցույց տալ, թե իբրև թե իրենք արևմտամետ են։ Հակառուսական կամ ոչ պրոռուսական կամ չեզոք կամ մյուս կողմից պրոարևմտյան ուժը հաջորդ օրը, երբ Թոմաս Օբրայանը Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդի արդեն նախկին փոխքարտուղարը, երբ Լոս Անջելեսում հայտարարեց, որ պատրաստ է Միացյալ Նահանգները ոչ թե սեփական, այլ բոլորովին չեզոք զորքեր ուղարկել Արցախ որպես խաղապահներ եւ կասեցնել պատերազմը, դրան Փաշինյանը հենց հաջորդ օրը հայտարարեց, որ ինքը չի ուզում սկանդինավների, ինքը ուզում է միայն ռուսական զորքեր։ Սա ինչպես է Փաշինյանին դնում հակառուսականության դաշտում կամ պրոարևմտականության դաշտում։ Ես հիմա չեմ խոսում այն մասին, թե ինչն է լավ, ինչն է վատ։ Ես հիմա հստակ փաստերով եւ դիրքորոշումներով վերլուծում եմ եւ ցույց եմ տալիս, որ Փաշինյանը չի եղել Հայաստանում ավելի պրոռուս, ավելի Ռուսաստանի յուրաքանչյուր խոսք եւ ստորակետ անվերապահորեն սպասարկող առաջնորդ իմ խորին համոզմամբ, քան այս մարդը։
Անմարտիկեսեմ, բայց մյուս կողմից էլ Նիկոլ Փաշինյանը այն միակ առաջնորդն է, որին այդքան հարվածում են ռուսները։ Այսինքն ռուսական մեդիան դուք տեսնում եք ինչ է կատարվում։ Եթե ինքը ռուսների հետ պայմանավորվածություն ունի, ապա ինչու են այդքան հարվածներ տեղում իր ուղղությամբ։ Որովհետև դա շատ խելացի քաղաքականություն է Մոսկվայի կողմից եւ շատ ընդունված պրակտիկա է միջազգային հարաբերություններում։ Երբ ունես վասալ եւ վասալ անձ, ըստ կարծում եմ իրենց գնահատականի Մոսկվայի, որին դու չես վստահում, որը քեզ կամ քո պրոյեկտը մեկ անգամ քո նախագիծը գցել է, այսպես ասված, որը քեզ հավատարմության երթում է տվել, բայց որի հավատարմությանը դու այնուամենայնիվ չես հավատում, բացի դրանից զուտ անձնական մակարդակով ես չեմ կարծում, թե օրինակ նախագահ Պուտինը հարգում է սրան, եւ ես չեմ կարծում, թե ընդհանրապես Ռուսաստանում իշխանական օղակներում կցանկանան աշխատել այսպիսի մարդու հետ իր գործը կատարելուց եւ առաքելությունը ավարտելուց հետո նույնպես եւ հետեւաբար պետք է անընդհատ քննադատել նրան մեղմ ասած, սևացնել, որովհետեւ առաջին հերթին դա համապատասխանում է այսօր հայ ժողովրդի ցանկությանը եւ խոսում է, այսպես ասված, հայ ժողովրդի սրտից, մեկ եւ երկրորդ հերթին, որովհետեւ գործը կատարելուց հետո, ինչպես ասում են, կատարեց իր գործը եւ կարող է գնալ, դրանից հետո պետք է լինելու ազատվել եւ ըստ իրենց պլանների տեղավորել իրենց մարդուն, դա կլինի կամ Կարեն Կարապետյանը, եթե հաջողեն, կամ Քոչարյանը, եթե հաջողեն, եւ դրա համար պետք է իր հիմքերը մշտապես խարխլված բայել։ Դա նաեւ ստեղծում է առավել կախվածություն սրա համար իրենցից, որովհետեւ սա զգում է, որ անընդհատ իր գլխին մտրակ է իջնում եւ կարող է մի անգամ էլ մտրակի տեղ փոխաբերական առումով գիլյոտին կամ կացին իջնել։ Հետևաբար սա մտրակելու քաղաքականություն է եւ դրա վկայությունները բազմաթիվ են, այսինքն այստեղ նույնպես է շատ պարզ, պրիմիտիվ մոտեցում եւ վարքագիծ է եւ այս առումով Ռուսաստանը իր հանդեպ սեփական տեսանկյունից ելնելով բավական խելացի հաշվարկներով շարժվում է առաջ։ Երբ պահը կգա, կօգտագործեն այն հանգամանքը, որ վարկաբեկված է, շատ ավելի ուժեղ կվարկաբեկեն եւ անմիջապես դուրս կվրընդեն։ Արտեմեսյան, իսկ ձեր գնահատությամբ երբ է լինելու պահ, այսինքն երբ է ինքը իր ծառայություններն ավարտելու Ռուսաստանի Դաշնության, դա գուցե մինչև հերթական ընտրություններ տևի, թե շատ ավելի արագ։ Դա կարծում եմ աշխարհում գիտեն ընդամենը մի քանի հոգի, այդ մի քանի հոգին իմ կարծիքով Իլհամ Ալիևն են, նախագահ Վլադիմիր Պուտինը, Սերգեյ Լավրովը նախարար եւ միգուցե սա նույնպես գիտի կամ չգիտի։ Ամեն դեպքում եւ նաեւ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Երբ որ պատվերները կավարտվեն, իսկ կարծում եմ, որ պատվերները կարող են եւ չավարտվել, որովհետեւ որքան Հայաստանը թուլանա շնորհիվ սրանց, այնքան ձեռնտու է ադրբեջանական եւ թուրքական կողմին եւ հետեւաբար սրանց ծառայությունները ադրբեջանա-թուրքական կողմին, որը ակնհայտորեն, բացահայտորեն դաշնակցեց պատերազմում եւ դաշնակցում է Ռուսաստանի հետ, անընդհատ կարող են իրենց ախորժակը աճել եւ աճում է մենք տեսնում ենք եւ կարող է անընդհատ իրենց ուղղակի անընդհատ ձեռնտու է, որպեսզի սրանք մնան Հայաստանում իշխանության, թե Ռուսաստանը որ պահին կգտնի, որ արդեն բավական է եւ պետք է սա գնա եւ իրենք տեղադրեն իրենց մարդուն, դա արդեն այլ խնդիր է, բայց պիտի ասեմ նաեւ, որ չի կարելի լինել ճակատագրապաշտ, սա արդեն հանրությանն է ուղղված եւ մտածել, որ անպայմանորեն ինչ Ռուսաստանը ուզի, այդպես էլ լինելու է։ Լինում են աշխարհում ֆորս մաժորներ, լինում են տարբեր իրավիճակներ, անհավանական սցենարներ, որևէ մեկը չգիտի ում հետ, որտեղ ինչ կլինի, որ երկրի հետ ինչ կպատահի, ինչպիսի միջազգային գործընթացներ կլինեն եւ այդ առումով չի կարելի ասել, դա նույն տրամաբանությունն է, երբ ասում են, գիտեք, Ադրբեջանն ու Թուրքիան Հայաստանից ուժեղ էին եւ մեծ էին, Հայաստանը չուներ ռեսուրս եւ հետեւաբար պետք է պարտվեր ու պարտվեց։ Հիմարագույն մտածողություն է եւ այդ նույն տրամաբանությամբ չի կարելի մտածել, որ հիմարագույն տրամաբանություն կլինի մտածել, որ ինչ Ռուսաստանը ուզում է, ուրեմն բառացիորեն այդպես էլ լինելու է Հայաստանում, կարող է եւ այդպես չլինի, որովհետեւ երբևէ չգիտես Ռուսաստանում ինչպիսի ներքին գործընթացներ կլինեն, միջազգային առումով ինչպիսի նոր խաղացողներ կլինեն, անձերը իրենց ինչպես կդրսևորեն, բայց ձեր հարցին եւս մեկ անգամ պատասխանելով ասեմ, որ
որևէ մեկը չգիտի, կարծում եմ 3-4 հոգի մոտավորապես պատկերացում ուներ։ Անդրեսյան, դուք աջակցում եք նաև գաղափարապես ազգայնականների կողմն եք, եթե չեմ սխալվում, եթե սխալ չեմ ներկայացնում։ Հայաստանում ազգայնականության դրոշի տակ հանդես եկողներից շատերը Նիկոլ Փաշինյանին աջակցում էին մինչև պատերազմը, որում այն դեպքում, երբ որ ակնհայտ էր, որ ինքը շատ ավելի այսպես ստորացվող քայլեր է անում Ռուսաստանի կամ այլ երկրների, քան որևէ այլ առաջնորդ։ Արդյոք այսքանից հետո ազգայնականները կարող են հանրային աջակցություն ունենալ, երբ որ բավական երկար ժամանակ Փաշինյանի կողքին են եղել կամ առնվազն չեն խանգարել նրա պլաններին։ Ես կարծում եմ, որ հարցի մեջ բավական խելացի մանիպուլյատիվ տարր կա։ Իրականում առաջին հերթին այն ուժերը, որոնց ես սատարում եմ եւ գաղափարապես որ դաշտում որ գտնում եմ, ազգայնական չեն, դա ազգային ուժեր են, ազգայնականությունը տարբեր բան է, ազգային ուժեր են, ազգային օրակարգով եւ պատական չէ որ կոչվում է ազգային ժողովրդավարական։ Հիմա երկրորդը, ինչ վերաբերում է Փաշինյանին աջակցելուն, շատ ակտիվորեն հեղափոխության օրերին, այսպես կոչված հեղափոխության օրերին աջակցել ենք ես եւ եւս մի հոգի Բևեռից, մնացածը իհարկե բանտում էին կամ հանրային տեսադաշտում առաջին պլանում չէին երևում։ Մեկ երկրորդ հերթին ինչ ուժերի դեմ էին մարդիկ ազգային դաշտը, ինչպես նաև ողջ հայ ժողովրդի մեծամասնությունը, թե Հայաստանում եւ թե Սփյուռքում, եկեք սա չմոռանանք, անվերապահորեն աջակցում Փաշինյանին, աջակցում էին խիստ ապազգային ռեժիմների դեմ եւ վերջին նախավերջին արդեն ռեժիմի դեմ, Սերժ Սարգսյանի ռեժիմի դեմ, եւ տեսանք, որ Սերժ Սարգսյանը ինքը իր բերանով հայտնեց, որ ըստ էության իր հարցազրույցում փաստորեն կարծես ինքը ուզենա ժողովրդին ապացուցել հիմա, որ դավաճանության իր տարբերակը ավելի լավն է, քան այն ինչ տեղի է ունեցել, եւ գոնե մեզ համար Սերժ Սարգսյանը ներկայացնում էր եւ է դավաճանական մոտեցում, գաղափարաբանություն, թեզ, որը իր հերթին ծագում է դեռևս Տեր-Պետրոսյանի ժամանակներից եւ Տեր-Պետրոսյանից։ Հիմա Փաշինյանի կերպարին շատերը ծանոթ էին, Փաշինյանի նախկին գաղափարախոսությանը շատերը ծանոթ էին, բայց եկեք չմոռանանք, որ Փաշինյանը շատ երկար ժամանակ իրեն ցուցադրում էր, հանդես էր գալիս շատ ազգային դաշտում իբրև թե, արտահայտում էր ազգային գաղափարների իբրև թե, եւ շատերի մոտ, այդ թվում եւ իմ, ստեղծվել էր համոզմունք, որ մարդը պրոգրես է ապրել եւ փոխել է իր հայացքները եւ նաեւ լինելով պոպուլիստ հասկանում է, որ դա այն գիծն է, որը ինքը պետք է պահպանի։ Մեզանից որևէ մեկի մտքով, այդ թվում եւ ողջ հայ ժողովրդի գերակշիռ մեծամասնության մտքով, թե Հայաստանում եւ Սփյուռքում չէր կարող անցնել անգամ, որ նա ընդունակ կլինի խաբելու բոլորիս մեզ եւ ժողովրդին բնականաբար մեզ ներառյալ ժողովրդի մեջ եւ անելու այն ինչ արեց եւ որ տեղի կունենա այն ինչ տեղի ունեցավ, որովհետեւ նկատի ունեցեք մարդիկ ենթարկվում են պրոգրեսի, օրինակ ժամանակին ես ինքս իմ պատանի եւ վաղ երիտասարդության շրջանում հավատացել եմ հայ-թուրքական բարեկամությանը, կարծել եմ, որ հնարավոր է լինել բարեկամներ, հաղթահարել խնդիրները եւ այլն, բայց հետո ժամանակի ընթացքում եւ բավական արագորեն ես սկսեցի հասկանալ իրականությունը եւ խելքի եկա։ Եվ եկա հասա այն կետին, որ ես հասել եմ։ Եվ չի կարելի բացառել, որ մարդիկ կարող են պրոգրես ապրել եւ փոխել իրենց հայացքները եւ ապազգայնականությունից գալ դեպի ազգային դաշտ։ Ես ինքս երբևէ չեմ եղել ապազգային, բայց հավատացել եմ այդպիսի հիմարությունների, երբ պատանի էի, ըստ էության երեխա էի կամ շատ վաղ երիտասարդության շրջանում էի, հետ պատանեկան։ Եվ նույնը մտածել ենք Փաշինյանի մասին եւ պիտի ասեմ, որ միայն մենք չի կարելի մեղադրել ազգային ուժերին, որ սատարել են իրեն, բնականաբար տապալվում էր ռեժիմ, ապազգային հակազգային ռեժիմ, որի ղեկավարը 2 օր առաջ ուղղակի բացահայտ հայտարարում է, որ ինքը
պատրաստ էր ստորագրել եւ անգամ իշխանության մնաց, որպեսզի ստորագրի առանց պատերազմի հող հանձնելու վերաբերյալ եւ անգամ խոստովանեց, որ չէր էլ պատրաստվում հանրաքվե անցկացնել, բայց լայն այսպես քննարկումներ էր դնելու, մենք գիտենք թե լայն քննարկումները ինչպես են անցկացվել նախորդ ռեժիմների ժամանակ։ Փաշինյանը եթե կես գրամ ցույց տար, որ ինքը ըստ մեր գնահատականի ոչ միայն մնացել է նախկին ապազգային, այլև դարձել է շատ ավելի վտանգավոր ապազգային եւ հակազգային, բնականաբար ամեն ինչ արվելու էր, որպեսզի ընդդիմություն ձևավորվեր հենց հեղափոխության օրերին։ Թեև նաև ասեմ ձեզ, որ ժողովրդի մոտ ատելությունը Սերժ Սարգսյանի եւ նախորդ ռեժիմների նկատմամբ այնքան ուժեղ էր, որ դա որևէ մեկին չէր հաջողվելու։ Այնպես որ մեղադրել ազգային ուժերին, որ սատարել են, դա նույնն է մեղադրել ամբողջ ժողովրդին, որ սատարել են, եւ ընդհակառակը ազգային ուժերը հուսով էին եւ կարծում էին, որտեղ տեսեք, բանականությունը մարդկային չի կարող ընկալել, որ հնարավոր է ունենալ խաբեության եւ խաբելու այսպիսի կարողություն եւ ապազգայնության այսպիսի աստիճան։ Եվ դրա համար որևէ մեկը կամ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը չէր կարծում, որ սա այն մարդն է, ինչպիսին որ դուրս եկավ։ Ես իհարկե ներողություն եմ խնդրում, բայց խոսքը ոչ թե 18 թվականին աջակցելու մասին էր, այլ 18 թվականից հետո, երբ որ ինքը արդեն վարչապետ էր, արդեն հասկանալի էր իր վարած արտաքին ներքին քաղաքականությունը, պարզ օրինակ ասեմ, երբ որ հասկանալի էր, որ ինքը սահմանադրության հաղթմամբ կարող է Սիրիա զորք ուղարկել։ Այնպես որ սրա մասին էր խոսքը։ Դա քննադատվել է ուժի կողմից մեր, մշտապես քննադատվել է, ասեմ որ միակ քննադատողը եղել է ազգային ժողովրդարական BVR-ը, մինչև անգամ BVR-ի ձևավորումը, BVR-ի անդամները կամ մասնակից ուժերը քննադատել են եւ քննադատել են խստորեն։ Եվ ես ինքս դրանից հետո ասել եմ, որ Սիրիա կարելի է զորք ուղարկել հայկական դրոշի ներքո, որպես անկախ միավորում եւ համագործակցել Սիրիայում խաղացող միջազգային տարբեր ուժերի հետ, ոչ թե գնալ Ռուսաստանի դրոշի ներքո եւ ըստ էության կատարել դրանով հակաարևմտյան քայլ։ Ես ինքս դրա մասին ասել եմ։ Թեև գտնում էի, որ Հայաստանը պետք է Սիրիայում լինի խաղացող եւ ցանկալի էր եւ ոչ միայն ցանկալի էր, այլ անհրաժեշտ էր, որ Հայաստանը լիներ անկախ խաղացող եւ միջազգային տարբեր ուժերի հետ համագործակցող խաղացող, որովհետեւ Սիրիայում կար հայկական համայնք եւ Հայաստանը կարող էր դառնալ ֆակտոր, գործոն տարածաշրջանային եւ նաեւ միջազգային։ Այնպես որ մեղադրել, որ չեն քննադատել, ուղղակի չի համապատասխանում իրականությանը, բոլորը, ովքեր այսօր ազգային ժողովրդարական BVR-ում են, գրեթե բոլորը քննադատել են դա։ Պարոն Մարտիրոսյան, ես հիշում եմ ձեր քննադատությունները իհարկե։ Դրանք շատ խիստ էին, որից Նիկոլ Փաշինյանը մի ընթացք նեղվեց եւ հիշում եք հայտնի հիմարագույն մի գրառում արեց։ Խոսքը ձեր մի քանի օրինակ ես հիշում եմ նաեւ, բայց դրան զուգահեռ որ պարոն Ժիրայր Սեֆիլյանը հայտարարում էր, որ նախինները ամեն բան անում են, որ իրենց եւ Նիկոլ Փաշինյանի հարաբերությունները վատանան։ Դուք հիշում եք Փաշինյանի հետ հանդիպումից հետո։ Դա առնվազն Սիրիա զորք ուղարկելուց հետո էր։ Ես խոսքը ոչ թե այդ քայլի քննադատման մասին էր, այդ քայլից հասկանալի էր, թե սա ինչ որակի արտաքին քաղաքականություն է պատրաստ վարել։ Այնուամենայնիվ այս փուլում ստեղծված իրավիճակում դուք ինչ եք կարծում, պարոն Մարտիրոսյան, ինչպիսի հնարավորություններ կան նրան հեռացնելու եւ արդյոք պետք է հանրությունը եւ քաղաքական դաշտը թույլ տա, որ Փաշինյանը իր առաջ դրված ծրագիրը ամբողջությամբ իրականացնի եւ նոր միայն իր ցանկությամբ հեռանա։ Իհարկե դա չի կարելի թույլ տալ, բայց ես ձեր հարցի առաջին կամ երկրորդ մասին անդրադառնամ ձեր թույլտվությամբ, արագ, եթե հիշում եք, Սեֆիլյանի խոսնակը չեմ ես եւ ոչ էլ ներկայացնում եմ Սասնա Ծռեր կուսակցությունը եւ անգամ ազգային ժողովրդական BVR-ը չեմ ներկայացնում, թեև անդամ եմ BVR-ի, բայց ասեմ, որ երբ կա մի իրավիճակ, այդ ժամանակ կար այդ իրավիճակը, երբ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը շարունակում էր գրեթե անվերապահորեն սատարել Փաշինյանին, բնականաբար տեսնելով բոլոր թերությունները, ընդ որում պիտի ասեմ, որ թե BVR-ի անդամները այսօրվա եւ թե մասնավորապես ես եղել եմ առաջին անձը ազգային դաշտում, որը բաց եւ շատ կոշտ անցել է ընդդիմություն եւ շատ արագ, դեռևս 2018 թվականի աշնանը,
այսինքն հեղափոխության, այսպես կոչված հեղափոխության տարում։ Եվ բայց հասկանալիորեն որպես ուժ ազգային դաշտում գործողները հասկանում էին, որ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը շարունակում է սատարել իրեն, եւ այդտեղ անհրաժեշտ է փորձել գտնել մեխանիզմներ ազդելու իր որոշումների վրա, որպեսզի դրական ուղղությամբ հնարավոր լինի մի փոքր դա թեքել կամ շեղել։ Մեկ երկրորդ հերթին խայտարակությունը մտադրությունների եւ ունակությունների այդ շրջանում որևէ մեկը չէր կարող կանխատեսել։ Ինչպես որ անգամ պատերազմի օրերին որևէ մեկը չէր կարող կանխատեսել մասշտաբները այն ամենի, ինչ կատարվել է դրա նախորյակին ամենայն հավանականությամբ գաղտնի պայմաններում եւ ինչ կատարվում էր այդ օրերին գաղտնի պայմաններում ամենայն հավանականությամբ եւ խաբեության մակարդակը։ Հետևաբար դարձյալ եղել է ազգային ժողովրդարական բևեռի այսօրվա կազմը ընդդիմություն եւ նաեւ առանձին կոնտակտներում տարբեր իշխանավորների հետ հայտնել է դժգոհություն, փորձել է ճնշում կիրառել եւ փորձել է խնդիրները լուծել կամ տանել ճիշտ ազգային ուղով լուծման ճանապարհով։ Ինչ վերաբերում է հեռացնելուն կամ հեռացվելուն, դա շատ բարդ հարց է, որովհետեւ տեսնում ենք, որ Հայաստանում հիմա հաստատվում է բռնատիրություն, բռնապետություն, տեսնում ենք, որ խստացվում են օրենքները, տեսնում ենք, որ մարդկանց դեմ քրեական գործեր են հարուցվում, եւ այո, իմ դեմ գրառումը Ամուլսարի կապակցությամբ էր 2 տարի առաջ, բայց նաեւ ես հրավիրվեցի ԱԱԾ եւ կարծում եմ, որ եթե Հայաստանում լինեի, ապա շատ ավելի լուրջ հետապնդումներ էր անելու։ Մյուս կողմից պիտի հասկանանք, որ շատ սահմանափակ է հնարավորությունը այս կամ այն քաղաքական ուժի մասնակցելու իշխանափոխությանը Հայաստանում, եթե փողոցում չկան ժողովրդական լայն զանգվածներ։ Ես հասկանում եմ, որ ժողովրդի լայն զանգվածները պահանջում են, որպեսզի այդ իշխանափոխությունը տեղի ունենա առանց իրենց մասնակցության եւ մեղադրում են այս կամ այն ուժերին, օրինակ ազգային ժողովրդարական բևեռին կտրուկ քայլեր չձեռնարկելու մեջ, բայց ես ուզում եմ այդպիսի մեր հայրենակիցներին հարցնել. իսկ դուք ինչ քայլեր եք ակնկալում, որպեսզի ԱԺԲ-ն ձեռնարկի։ Դուք ուզում եք, որպեսզի 2016 թվականի Խորենացու փողոցի պես իրադարձություններ տեղի ունենան։ Այդպիսի իրադարձություններ բևեռը չի անելու եւ չի կազմակերպելու եւ նաեւ տեսանք, թե դա ինչպիսի արդյունք ունեցավ եւ այդ օրերին ինչպիսի պրոպագանդա ծավալվեց դրանից հետո, որը շարունակեց այս ռեժիմը նույնպես, Փաշինյանի ռեժիմը, եւ ինչպես ապստամբները ռեժիմների պրոպագանդայի ձեռքով չմտածող մարդկանց գլուխներում ապստամբները վերածվեցին գրեթե ահաբեկիչների։ Եվ այստեղ ժողովուրդը ինչ է պահանջում առանձին ուժերից, եթե ինքը կարող էր դուրս գալ փողոց, չնայել օրինակ 17-ի թևին, չնայել անգամ ազգային ուժերի թևին, որևէ ուժի չնայել եւ զանգվածաբար հեռացնել իշխանությունից։ Եվ դրա բացակայությանը հենց հղում անելով է ցինիկաբար այսօրվա ռեժիմը ասում, որ չկա հանրային պահանջ, որովհետեւ փողոցում մարդիկ չկան։ Ես դրա պատասխանատուն ժողովուրդն է եւ թող որևէ մեկը չասի, թե չի կարելի ժողովրդին մեղադրել կամ արդարացված է լռությունը, ոչ։ Ժողովուրդն է կրում պատասխանատվություն սեփական ճակատագրի նկատմամբ հանդեպ այս կամ այն ուժերը, կուսակցությունները կամ քաղաքական թևերը կարող են, պատրաստ են եւ պետք է ստանձնեն պատասխանատվություն ժողովրդին առաջնորդելու, ուղղորդելու, բայց կատարել այն գործը, որը կարող է միայն ժողովուրդը կատարել, որովհետեւ նկատի ունեցեք, ռեպրեսիվ պետական մեքենա է գործում Հայաստանում եւս մեկ անգամ։ Եվ այդ մեքենայի դեմ ինչպես պետք է պայքարեն քաղաքական կառույցները, ինչպես պետք է պայքարեն, ես ուզում եմ հարցնել, ինչպես, եթե մարդիկ փողոց դուրս չեն գալիս, տարբեր պատճառներից ելնելով, ոմանք հիասթափված են, որոնք մտածում են ոմանք մտածում են կարող է նախկին ռեժիմը վերադառնա, բայց զարմանալի է, ինչի են այդպես մտածում, ինչի են դրանից վախենում, թող դուրս գան, իշխանություն փոխեն եւ թույլ չտան, որպեսզի նախկին ռեժիմը վերադառնա։
Թող դրանից հետո ժամանակավոր կառավարություն լինի եւ ամենևին պարտադիր չի, որ այդ ժամանակավոր կառավարությունը ձևավորեն նախկին ռեժիմի ներկայացուցիչները։ Թող դա լինի չեզոք կառավարություն պրոֆեսիոնալների կամ ազգային ուժերից։ Ընդ որում պիտի ասեմ, որ ազգային դաշտը նույնպես տարվում է պառակտման քաղաքականություն պառակտելու եւ տեսնում ենք, որ կողքից ազգային ժողովրդական բևեռին զուգահեռ ծլում ծաղկում են առանձին ուժեր, որոնք իրենց կոչում են ազգային, ազգայնական, ել չգիտեմ ինչ։ Եվ դա նույնպես պառակտման գործողություն է այս ռեժիմի կողմից։ Ինչ անի այս կամ այն քաղաքական ուժը։ Ժողովուրդը եթե չկա փողոցում որևէ բան պետության դեմ անել, կա իշխանության դեմ անել, ոչ թե պետության դեմ։ Հնարավոր չէ։ Ուղղակի սա պիտի ժողովուրդը հասկանա։ Պիտի հասկանա, որ ինքը արեց հեղափոխություն սկսեց 2018 թվականին, իրենից դա գողացան, բայց ինքը անում էր իրական հեղափոխություն։ Եվ հիմա եթե ուզում է փոփոխություն եւ հեղափոխություն Հայաստանում, տարբեր տիպի հեղափոխություններ։ Պետք է դարձյալ ինքը դա անի եւ այլևս այս ռեժիմի դեմ պայքարելու այլ տարբերակ ըստ էության չի մնում, քան զանգվածային 100,000-անոց եւ ավելի ժողովրդական զանգվածների պայքարը փողոցներում։ Շնորհակալ եմ պարոն Մարտիրոսյան, ժամանակ գտնելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը։ Ստեսություն, կհանդիպենք։